Մոծակն ու գայլը։ Լատիշական հեքիաթ։ Մոծակը հարցնում է գայլին. Տզզ, ո՞ւր ես շտապում, հարևան։ Արոտատեղ, ուզում եմ ձիուն խժռել, պատասխանում է գայլը։ Ի՞նչ ես ասում, ծվծվում է մոծակը։ Դու միթե կարող ես ձիուն հաղթել։ Մի անգամ մենք անթիվ անհամար մոծակներով հավաքվեցինք մի ձիու մոտ և ընդամենը կարողացանք վայր գցել նրան։ Այն էլ ընկնելիս նա մերոնց կեսին ճզմեց իր տակին։ Իսկ ով էլ որ ողջ մնաց, նրա մսի համը էլի չտեսավ։ Դե, ինչ արած, հոգոց է հանում գայլը։ Երևում է, ուրիշ տեղ պիտի բախտս փորձեմ։